Manon Vahçapet, Zimbatürler Ekrabar Kazma, Mücat Sarman Padrası, Zimbatürler Kutlar Sabet, Yaran Daşı. Bana eksmanı. Հարգելի պարոն Հարությունյան, հարգելի պարոն Կարապետյան, հարգելի գործընկերներ, այսօր մեր հանդիպման առիթը Պաշտպանության նախարարի նշանակումն է եւ ես նախ ուզում եմ պարոն Հարությունյանին շնորհակալություն հայտնել Պաշտպանության նախարարի պաշտոնում իր գործունեության համար եւ ուզում եմ շնորհավորել Արշակ Կարապետյանին Պաշտպանության նախարար նշանակվելու առիթով եւ հաջողություններ մաղթել։ Պարոն Կարապետյանը, ինչպես նաեւ պարոն Հարությունյանի դեպքում էլ դա կարող էինք ասել եւ ասել ենք,